ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը մարտի 17-ից 19-ը կայցելի Հարավային Կովկասս կազմակերպության պաշտոնական հաղորդագրության մարտի 17-ին Յենս Ստոլտենբերգը կմեկնի Բաքու, կհանդիպի Իլհամ Ալիևի հետ։ Մարտի 18-ին բանակցություններ կվարի Ադրբեջանի արտաքին գործերի և պաշտպանության նախարարներ Չեյհուն Բայրամովի ու Զաքիր Հասանովի հետ։ Նույն օրը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը կմեկնի Թբիլիսի, նրանք ընդունեն Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին և վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Մարտի 19-ին էլ Ստոլտենբերգը կժամանի Երևան, հանդիպելու Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Վրաստանի նորանշանակ վարչապետը պաշտոնական այցով Բաքվում է, Իրակլի Կոբախիձեին դիմավորել են Ադրբեջանի փոխվարչապետը, արտաքին գործերի նախարարի տեղակալը, Վրաստանում Ադրբեջանի և Ադրբեջանում Վրաստանի դեսպանները։ Ակնկալվում է, որ հաջորդ շաբաթ էլ Կոբախիձեն կժամանի Հայաստան։ Այցերին ընդառաջ Վրաստանի վարչապետը հայտարարել է, հարևանների հետ հարաբերությունների խորացումը Թբիլիսիի հիմնական առաջնահերթություններից է։ Ադրբեջանում և Հայաստանում կքննարկվեն երկկողմ շփումների հետ կապված հարցեր, հարկավոր է տարածաշրջանում խաղաղություն ապահովել։ Վրաստանը միշտ դրական դեր է խաղացել, ուստի շարունակելու ենք ջանքերը Հարավային Կովկասում կայունության հասնելու համար, նշել է Կոբախիձեն։ ՀԱՊԿ-ին Հայաստանի անդամակցության հնարավոր դադարեցումը պետք է բխի հանրապետության իրական կարիքներից, այլ ոչ թե լադրվի արևմուտքից, հայտարարել է ՌԴԱԳ-ն պաշտոնական ներկայացուցիչը։ Նա ապնդել է, թե ՀԱՊԿ-ից դուրս գալը չի բխում Հայաստանի ազգային շահերից։ Միաժամանակ Մարիա Զախարովան նշել է, որ յուրաքանչյուր երկիր ազատ է ընտրելու, թե որ կազմակերպությունների հետ է ցանկանում զարգացնել հարաբերությունները, հիմնվելով կոնկրետ պատճառների ու գործոնների վրա։ Դա պետք է արվի հաշվի առնելով իրականությունը, պետք չէ խաղեր խաղալ, դա շատ վտանգավոր է, քանի որ խոսքն անվտանգության մասին է, ընդգծել է Զախարովան։ ՌԴԱԳ-ն պաշտոնական ներկայացուցիչը կրկին պնդել է, թե իբր ՀԱՊԿ-ին ուղված մեղադրանքներն անհիմն են։ Նա հայտնել է, որ Մոսկվան շփվում է Երևանի հետ և զգուշացնում արևմուտքի հակառուսական կուրսին տրվելու ռիսկերի և հնարավոր հետևանքների մասին։ Ռուսաստանը ցանկանում է, որ Հայաստանը պահպանի ինքնիշխանությունը և զարգացնի քաղաքականությունը, հաշվի առնելով ազգային շահերը, հավելել է Զախարովան։ ՌԴԱԳ-ն պաշտոնական ներկայացուցիչի խոսքով Ռուսաստանի մտադրությունների անկեղծության մասով հայկական կողմի կասկածների պատասխանը պատմությունն է։ Մեր տղաները պաշտպանել են Հայաստանը, Ռուսաստանի ղեկավարությունը և Վլադիմիր Պուտինն անձամբ բազմիցս ջանքեր են գործադրել տարածաշրջանում արյունահեղությունը դադարեցնելու համար, շեշտել է Զախարովան, հավելել. Ռուսաստանը նաև ֆինանսական և տնտեսական օգնություն է ցուցաբերել, փոխարենը ոչինչ չպահանջելով։ Նա նաև հիշեցրել է, որ Ռուսաստանում մեծ թվով հայեր են ապրում։ Ադրբեջանական ԶԼՄ-ները հայտնում են, որ Միացյալ Նահանգների նախագահը շնորհավորական ուղերձ է հղել Ադրբեջանի նախագահին Նովրուզի կապակցությամբ։ Ջո Բայդենը վերահաստատել է գործակցությունը շարունակելու և խաղաղությանը նպաստելու Վաշինգտոնի հանձնառությունը։ Նա կարևորել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատումը, նրա խոսքով դա կնպաստի ապագա սերունդների անվտանգությանը։ Բայդենի ուղերձում ասված է. «Սպիտակ տունը կշարունակի աջակցել Հարավային Կովկասում ժողովրդավարությանը, կայունությանը և առաջընթացին»։ Նաև կաշխատենք Ադրբեջանի հետ լուծելու անվտանգային մարտահրավերները, խթանելու տարածաշրջանում խաղաղությունը, տնտեսական գործակցության նոր հնարավորություններ կբացահայտենք։ Դիանա Գասպարյան, Լուրեր։